Շիրակի վարչապետ Մուշեղ Մուրադյանը դեռ չի ուզում ասել կողմը հայ-թուրքական սահմանի բացմանը, թե ոչ։ Բերեք ես հիմա չասեմ, երբ բացվեց, բերեք այդ ժամանակ խոսենք։ Կառավարության նիստից հետո լրագրողներին ասել է Մուրադյանը. Շիրակը սահմանակից է Թուրքիային, իշխանականների շատերը պնդում են, բաց սահմանները կզարգացնեն տուրիզմը։ Նորանշանակ վարչապետը և համաձայն է թիմակիցների հետ, և հիմա էլ դժգոհ չէ տուրիզմի զարգացման տեմպերից։ Կանխատեսում չանեմ, բայց առանց սահմանի բացման էլ մեր մարզում տուրիստական ես ասեմ շատ լավ վիճակ է տուրիստական տուրիզմի զարգացման է բաված ցանկացած պարակայում Գյումրին մարզը ծաղկուն վիճակում է։